Սրբազան երկիր այս կարգախոսի ներքո Լոս Անջելեսի հայ համայնքի բազմաթիվ ներկայացուցիչների մասնակցությամբ անցավ անվանի նկարիչ Սամվել Սևադայի 70-ամյա հոբելյանին նվիրված նկարչական լուսանկարների ցուցահանդեսն ու նոր գրքի շնորհանդեսը։ Լուսանկարներից յուրաքանչյուրը Հայաստանից բերված մի մասնիկ են հայկական գույներով և մեր աշխարհով լի։ Նկարիչը խոստովանում է, որ լուսանկարներում ևս ինչպես գեղանկարչության մեջ պետք է ասելիք լինի, իսկ ասելիք նա գտնում է այնտեղ, որտեղ ոգի կա, որտեղ գույների լեզվով հնարավոր է ներկայացնել հայտնի ու անհայտ մարդկանց աշխարհը հոգեվիճակը։ Լուսանկարները, ամեն մի լուսանկարի ծնունդը իր պատմությունն ունի, դրա համար այստեղ 60 լուսանկար է կախված, 60, ուրեմն 60 պատմություն կա, որոնք անհնար է պատմել, բայց օրինակ ասենք այստեղ դիմանկարներ կան, օրինակ Հրան Մաթևոսյան դիմանկարը կա, որին շատ եմ նկարել ժամանակին, երբ որ ինքը Միացյալ Նահանգներում էր 2002 թվականին, մենք մտերմացանք այդ ժամանակ, ավելի շատ մտերմացանք, քան թե մինչեր, և երեք ամիս մենք, այդպես ասած, ընկերություն էինք անում, և ես սկզբից, որ իրան նկարում է, հետո պարզվեց, ինքը նկարվել չի սիրում, անընդհատ ինքը ասում ձեռքով էր անում, ասում մի նկարի էլի, բայց ես համառորեն նկարում էի, հետո ինքը սովորեց դրան, նույնիսկ սկսեց մի քիչ այդպես պոզա ընդունել և այլն, բայց աննշան։ Միևնույնն է, ես նկարում էի իրեն, և նկարները հիմա հասցրել եմ նրան, որ շուտով իր թանգարանը կբացվի Հայաստանում, այդ նկարները բոլորը կտեղադրվեն այդ թանգարանում, և ուրիշ շատ լուսանկարներ, որ ներկայացված են այստեղ, և դիմանկարներ կան, և հայաստանյան տեսարաններ, և ժանրային դիմաներ կան, լուսանկարներ, որոնք որ պատմում են մեր Հայաստանի կյանքի մասին, օրինակ ասենք, որն է Բաբո մեր հայրենիք, կամ ասենք, տարբեր բնույթի լուսանկարներ կան, որոնք որ ներկայացնում են Հայաստանի կյանքը։ Ես ունեի իհարկե ավելի մեծ տպագրված լուսանկարներ, որոնք ցավոք սրտի անհնար էր տեղափոխել Հայաստանից։ Օրինակ ասենք մի լուսանկար ներկայացած է կենտրոնական լուսանկարը, կոչվում է բոլոր ճանապարհները տանում են դեպի տաճար։ Այդ տաճարը Անիի մայր տաճարն է, որտեղ ես 15 տարի առաջ լուսանկարել եմ, այդ ճանապարհը, որը տանում է դեպի մայր տաճար։ Եվ ինձ համար այդ լուսանկարը շատ թանկ է, և ինքը որ նայում ես, խորանում ես, ինքը բավականին շատ ասելիք ունի, կամ ասենք Արագիլներս վերադարձան այդ նկար Արարատի ֆոնի վրա և Արագիլները, և շատ տարբեր լուսանկարներ, որոնք որ թեմատիկ իմաստով խոսում են, ասելիք ունեն, և ինձ համար բոլորն էլ հավասարեն, բոլորն էլ թանկ են։ Զավակների համար Սամվել Սևադան եղել և մնում է օրինակ իր դասերով, կյանքի հանդեպ մոտեցումներով, արվեստի հանդեպ ունեցած սիրով։ Հենց այսպես սերնդե սերունդ փոխանցվել են անվանի նկարչի փոխանցած խորհուրդները։ Շատ յուրահատուկ օր է ինձ համար, որպես զավակ Սամվել Սևադայի, օրս 70-ամյակն է, և մեծ ցանկություն կար նշելու այնտեղ, որտեղ ինքը մեծ լումա ունի մեր համայնքում, այստեղ Լոս Անջելեսյան։ Երկար տարիներ ունեցել է նկարչական դպրոց, կրթվել են բավականին շատ երեխաներ, որոնք շատերը այսօր աշխատում են Դիզնեյի նման ընկերություններում, և իր վերադարձը, այսպես ասած, այնտեղ, որտեղից ծաղկեց որպես նկարիչ և հետո վերադարձավ հայրենիք նորից, ինձ թվում է համայնքի համար շատ կարևոր էր այս հանդիպումը, դրա համար ուզեցանք, որ նաև անպայման նշվի այստեղ։ Ինչ վերաբերվում է իր արվեստին, ուղղակի մեծ լումա ունի իմ կայացման մեջ որպես արվեստագետ, թե որպես կինոռեժիսոր կամ դիզայներ, որովհետև իր ապրելակերպով, իր գույներով, իր բանաստեղծություններով մեծ գույներ է թողել մեզանից յուրաքանչյուրի կյանքում։ Այդպես, և տարիները շատ արագ են թռնում, հայրս այսօր 70 տարեկան է արդեն, մենք իրեն Զևս ենք անվանում, ինքը մեր Զևսն է։ Շատ պարտ եմ հայրիկով, ոչ միայն հենց այս ցուցահանդեսի համար, այլ ընդհանրապես ամբողջ կյանքում ինքը մեզ միշտ կարողացել է մեզ հոգեշնչել, շատ լավ դասեր է տվել ամբողջ կյանքում, ու այսօր այս ամբողջ օրը իմ երեխաների հետ, իմ ծնողների հետ միասին շնորհավորում ենք մեր հայրիկի 70-ամյակը։ Սամվել Սևադայի սաները, ընկերները և հայ համայնքի բազմաթիվ ներկայացուցիչներ իրենց ելույթներում բարձր գնահատեցին Սփյուռքում և հայրենիքում նրա ունեցած ներդրումը սերունդներ կրթելու և արվեստագետներ դառնալու գործում, և պատահական չէ, որ Միացյալ Նահանգներում այսօր նրա սաները աշխատում են կինոարտադրության հսկա ընկերություններում։ Թեքեյան Մշակութային Միության ներկայացուցիչները, որպես Թեքեյան մրցանակի դափնեկիր Սամվել Սևադային, ուրախ են հյուրընկալել իրենց հարկի ներքո, որտեղ նա բազմաթիվ ցուցահանդեսներ է կազմակերպել։ Մենք ուրախ ենք, որ նման արվեստագետ մեր հարգին դագն է, և
հուսանքով բավական մեծ այցելուներ ու կան եւ կքնահատեն իր կորձերը, որովհետեւ ովևէ մեկ անց կամ արվեստագետ, ըլլա քրող, ըլլա նկարիչ, ըլլա երկող կամ բարող կամ նվագող պետք է իր կնհատողներ ունենա, այլապես անիմաստ կդառնա եւ ինքը մեծ արվեստագետ է։ Հոբելյանական երեկոյի ընթացքում տեղի ունեցավ նաև Սամվել Սևադայի թվով 3-րդ գրքի շնորհանդեսը, որը կոչվում է Կույսի համաստեղություն։ Իդեպ այս գիրքը Հայաստանում լավագույն վաճառք ունեցած գրքերի շարքում է։ Իսկ վերջում արվեստի զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար Սամվել Սևադան հատուկ պատվոգրեր ստացավ Կալիֆոռնիայի Սենատի անդամ Էնթոնի Պորտանտինոյի, Գլենդելի քաղաքապետ Արան Աջալյանի, Կալիֆոռնիայի Ասամբլեայի անդամ Լորա Ֆրիդմենի, ինչպես նաև Կալիֆոռնիայի հայ գրողների միության կողմից։ Armenia Media, Robert Khachatryan, US Armenia, Los Angeles.